Արտակը Լոռու մարզի Եղեգնուտ գյուղից է, արդեն 8 տարի է մեկնում է արտագնա աշխատանքի, զբաղվում է շինարարությամբ։ Ասում է Հայաստանում, եթե աշխատեր, գումարը միայն հացին և ծխախոտին կբավականացներ։ Բայց փորձել եք գտնել աշխատանք։ Չէ, մարդիկ ապրում են, կյանքը վայելում են, որ ստի ստեղ չէ ենք, ստեղ ժամ ուտից հետո մարդ չէ ստեն այս կնդեղ։ Եղեգնուտի գյուղապետ Միշա Հովանիսյանն ասում է, որ միայն 2013 թվականի ընթացքում գյուղի մոտ 150 երիտասարդներ հեռացել են, աշխատում են դրսում։ Գյուղապետը թեև թվարկում է իր պաշտոնավարման տարիներին գյուղի ձեռքբերումները սոցիալ-տնտեսական զարգացման ուղղությամբ, միևնույն ժամանակ ընդգծում է, որ այս ձեռքբերումները, մասնավորապես գյուղի գազաֆիկացումը, ճանապարհների վերանորոգումը դեռևս որոշիչ չեն ընտանիքի բարեկեցիկ ապրելու համար։ Եթե խորտային տարիներին համայնքում նույնիսկ գործել է կարի արտադրամաս, խորթային տնտեսություն, դաշտավարություն, պտղաբուծություն, բանջարաբուծություն, այսօր այդ բոլորը թողել ենք մի կողմ։ Աշխատանք ընդհանրապես համայնքում չունենք։ Այսօր մի հասկացողություն կա, զբաղվում եմ գյուղացական տնտեսությամբ։ Դա գոյությունը պաշտպանելու, այդ ընտանիքի գոյությունը պահպանելու ընդհանրապես միջոց լինել չի կարող։ 19-ամյա Սիրարփին սովորում է Վանաձորում, ասում է գյուղից բոլորն են ցանկանում գնալ, այդ թվում և ինքը, քանի որ գյուղում հնարավորությունները սահմանափակ են, ժամանցի վայրեր ու աշխատատեղեր չկան։ Գյուղում ոչ մեկն է չեն ուզում գնալ, հիմնական բոլորն ուզում են դուրս գալ։ Գյուղում ամեն ինչը սահմանափակ է, թատրոններ չկան, սրճարաններ չկան, դպրոցի երեխաներն են շատ քիչ, բոլորը դուրս են գալիս, այստեղ ամեն ինչը սահմանափակ է, ինչ որ ուզնաս միջև վերջացնես, հնարավոր չի լինում։ Բնակիչներից Գոհար Ավետիքյանը չի աշխատում, տղաները արտագնա աշխատանքի են մեկնել։ Կինն ասում է, որ մնացել է գյուղում տարեց ծնողներին խնամելու համար, այլապես կգնար տղաների հետ։ Ստիպված մնան ընկեր, ինչ անենք, մեծեր են, մեծերին թողան, գնանք չի իրնում, կեսուր կեսր ասեն, որ իրանց լատատները, թե չէ կգնանք մեր երեխեքի մոտ է, մնում ենք ինչ անենք։ Եղեգնուտում մնացել են հիմնականում թոշակառուները, նրանք էլ դժգոհում են, որ թոշակը չի բավականացնում։ Գնում եմ խանութ, ասում ասել, դարը 300 դրամ ես ինչ բանը, եթե 300 դրամ ավելացրել ա, գոնը թոշակն էլ մի 40 հասցնի գոնը։ Մա պատգամավորներ ինչ անեն, մի աղկերներ նրանց ավելանա, թոշական աշխատողներին։ Ոնչ 40-ը մեր խերկա, ոնչ հալ։ Հա, էլ չի խերկա, բայց գոնե ժողովրդը կգիտենա, որ այդ մի ինչ-որ մի գումար ստանա, մենի։ Գյուղի կենտրոնում գտնվող խանութը մթերքի առատությամբ աչքիչ էր ընկնում, խանութի սեփականատերը ցույց էր տալիս պարտքերի տետրը և նշում, որ շատերը հեռանում են, մնացողները գումար չունեն վճարելու, իսկ խանութում հիմնականում վաճառվում է ծխախոտը, սուրճը և ողին։